արդեն լասվեց, որ մենք բոլորս գնահատում ենք երկրում ստեղծված վիճակը որպես արտակարգ, եւ ոչ միայն երկրի ներսում ստեղծված վիճակն է արտակարգ, այլև երկրի շուրջ ստեղծված վիճակն է արտակարգ. Այն աշխարհակաղակական փոթորիկը, որը տեղի ունենում Հայաստանի շուրջ, մենք գնահատում ենք այնքան կարևոր, որ ձեռնարկել ենք մեր այս ճակատի ստեղծումը. Եվ դա պայմանավորված է նաև այն հանգամանքով, որ երկրում երկրի վարչախումբը պաստորեն վիրահատական գործողություն է ձեռնարկում երկրի պետականության հիմքերի վրա։ Այս պայմաններում, երբ որ այդ ուղեկցվում է, այդ վիրահատական գործողությունը ուղեկցվում է ժողովրդին թմրեցնելու բոլոր միջոցներով, իրեն հասու միդիական ամբողջ դաշտի միջոցներով, մենք որոշեցինք, որ հարկ կա մեկ անգամ ևս բարձրաձայնելու, որ Հայաստանում գոյություն ունեն ուժեր, որոնք միավորվում են այն գիտակցությամբ, որ արտակարգ իրավիճակում արտահերթ վիրահատությունը երկրի պետականության հիմքերի վրա ստիպելու է մեզ անցնել արտահերթ գործողությունների և արտակարգ գործողությունների, որի մասին արդեն դուք լսեցիք։ Խոսելով այդ արտակարգ իրավիճակի մասին, մենք պետք է անպայման նշենք, որ մենք գտնվում ենք մի տարում, երբ որ ամբողջ հայ ժողովուրդը նշում է ամենամեծ մեր ողբերգության 100-ամյակը։ Եվ այն, ինչ որ մեր շուրջը հիմա կատարվում է, դա այդ ողբերգության, այսինքն առաջին համաշխարհային պատերազմի տարիներին տեղի ունեցած ոչ միայն Հայաստանի, այլև ամբողջ տարածաշրջանում ձևավորված անվտանգության, ամբողջ ճարտարապետությունը փլուզման փաստորեն ընթացքի մեջ է։ Եվ այդ պարագայում հայ ժողովուրդը պետք է մեկ անգամ ևս հիշի, որ իր ճակատագիրը իր ձեռքերում է։ Որևիցե այլ աշխարհակաղակական կենտրոն, ինչքան էլ ցանկանար, եթե 100 տարի առաջ անգամ մեր ժողովուրդը ապացուցեց, որ ցեղասպանության չի ենթարկվելու, քանի որ ինքը մտադիր է ապրել և արարել և ստեղծել իր պետությունը, ուրեմն 100 տարի հետո առավել ևս մեր ժողովուրդը պետք է վստահ լինի, որ իր մեջ կգտնվի այն վճռական ուժը, որը կմոբիլիզացնի իրեն նոր ազատագրական պայքարի, թե ներքին, թե արտաքին հակառակորդների նկատմամբ։ Այն նոր գաղութային ադմինիստրացիան, որը Հայաստանում ստեղծվել է, չի կարող ներկայացնել Հայաստանի ժողովրդի և հայության շահերը, բազմիցս արդեն դրա մասին ասվել է, ևս մի անգամ այսպիսի ծայրահեղ անվտանգության համար անբարենպաստ պայմաններում կատարել գործողություններ երկրի պետականության հիմքերի վրա անթույլատրելի է։ Մենք հավատում ենք մեր ժողովրդին, մեր ժողովրդի ուժերին, առողջ ուժերին, որ բոլորը կմիավորվեն այս գիտակցությամբ, և ի վերջո Հայաստանում կստեղծվի նոր որակի պետություն։